Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ իդ համացանցում լրատվականը դիտողներ։ Եթերում է Տախույս օրագիրը, ես Վովա Վարդանովն եմ։ Հիմա մի քիչ լարված օրեր են։ Բայց դրան չգիտեմ նույնիսկ անդրադառնամ թե չէ։ Ուզում եմ հիշացնեմ մի բան, այսօր 5-7-ի է եւ Ռոբերտ Աբաջյանի ծննդյան օրն է։ Այդ տղայի պատկերը համասարանում մեծ նկար կա, ասենք, պատի վրա նկարած։ Ուսանողները իրենք նկարեցին, հիանում են։ Լավ բան է մի կոմից։ Մյուս կոմից կա լարվածություն այդ ուսանողների զանգված հետ, որոնք որ կամ բանակ չեն ուզում ծառայեն, կամ էլ բանակի հետ կապված այդ օրենքը, որ ընդունվել է, իրենց համար այնքան էլ ընդունելի չի։ Ուզում եմ ընդամենը մի բան ասեմ, այդ սաղ խոսակցությունների մեջ ամենակարևորը մեր երիտասարդները պիտի մի բան հասկանան։ Այն թուրթվանքի պատերազմը անցելա որսորդական զենքի պատերազմի ժամանակը, անցելա զենքի հեռահարության, ասենք, այդ կիրառման հատվածը, երբ որ դու ճակատից ընդամենը 5 կիլոմետր հեռու լինելով արդեն կարելի ասել անվտանգ է իր բնակվում։ Հիշեք էլ ենբանը, որ 21-րդ դարն է և թուրքական զենքի այդ պաշարների մեջ շատ ժամանակակից զենքի տեսակներ կան։ Այդ զենքի հետ կապված մի բան էլ ասեմ։ Բաց աղբյուրներում արդեն մի քանի ամիս կլինի, շուշափվում է կամ շուշափվում էր ու սկամաս լրացրեցին այդ ամեն ինչը Հարավային Կովկասի թուրքերի մոտ հիմնականում ինֆորմացիան գնաց և ռուսական աղբյուրներում որոշ հնչեց, հետո նս կամաց սուս մնացին։ Ինչի համար սուս մնացին, էդ էլ կասեմ, ռազմական բազայի ստեղծումը տեղի ունեցավ Հարավային Կովկասում թուրքական բանակի։ Կասեք, այդ երբ, ոնց, չէ՞ որ Ադրբեջանի Հանրապետությունը, այդ Մերսկասպյան թուրքերի պետությունը, որ կա, ինքը բանի մեջ է մտնում, այդ չմիացած պետությունների, այնտեղ ինչ-որ Սայուսնի, ոնց էր, Նիպրի Սայդինյոն Նեղկասուդարս, չէ՞, սենց Էթիոպիա, բան, Հնդկաստան, բայց ամենայն դեպս այդ ամեն ինչը տեղի ա ունեցել, ուրեմն ով քիչ թե շատ Ադրբեջանի Հանրապետության տարածքին ծանոթը կհիշի հանրահայտ Նասոսնի օդանավակայանը, որը Բաքվից մի 35-40 կիլոմետր հեռավորության վրա է, այդ Նասոսնիում ուրեմն մի հսկայական տերմինալ է հատկացվել թուրքական բանակին։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։